60 թվից ստեղ եմ, էս տան մեջն էլի, ես եմ սարքել տունը, ես եմ բան արել, հիմքից սկսել եմ, ես եմ արել։ 60 թվի մայիսի 1-ին հիմքը գցել եմ տան։ Ուրիշ աշխատանք չունեմ, մենակ իմ տան գործերով։ Բախչեն ա, մշակում ենք, ջրում ենք, քաղում ենք, հավաքում ենք, տանում ենք, կլենտ ենք, տանում ծախում ենք, բերում ենք փողը։ Էլ մենք բազար չենք եթե մի վաղ, եթե մի անասունի պահեմ, հետակ վերացրեցի։ Հիմա հավ ա, բան ա, խոզ ա։ Բախչի մեջը ինչ ասես դրել եմ, ծառապտուղ ա, հավող ա, նուշ ա, խնձոր ա, տանձ ա, ամեն ինչ, որ մտնեմ բախչեն, հասնեմ բախչի գլուխը կշտանա, հետ դառնան գան տուն։ Ես մենակ եմ անում ես։ Իմ համար հեշտ ա, չեմ անում, մարդկանց դժվար ա, ես իմ ինչ ա, ինչ չի։ Կարևոր առողջություն լինի, ամեն ինչ էլ լավ ա լինում։ Չկարացի բարի, մնացել պետք է փչանա, ասի ինչի փչանա, դրեցի, ուղի քաշեցի, ջահելները խմանել։ Հողին չեք վաճառում։ Չէ, տան համար պահում եմ։ Ղոնախակալման ասան։ Ես մի բաժակ հաց ուտելուց, ամեն հաց ուտելուց մի բաժակ խմում եմ։ Հավը չի ծախվում, շատ էժան ա, ոնց որ ձեռք չի տալում։ 120-ով, 130-ով են ուզում, ես էլ չեմ տալու։ Շատ ունեք։ Էս ա, էս բանն ա, էն ա, Ինչքան հինգ մոտավոր մարդ։ կլինի ու ինչ պիտի անեք։ Մի 2 տոն երևի։ Եթե զավոդ տանենք, 120-ով են վերցրել։ Բայց դուք պիտի տանեք Հա։ ձեր միջոցներով։ Մեր ծախսով, մեր բանով, էդ անգամ դե հերթ կանեք սուտ կեկո բան համար, ասեն, իմ տան մեջ ես կանեմ եմ։ Գինի արախ։ Ադե ղոնախ քալում են, թմեն ընկերություն ա, բանա, կամաց, կամաց, էդ բան միջը մից ելել։ Հա, բավականացնում ա մի տարի, մինչև պտտվում ա նորն եք Էդ աս խամտից առնես, ինչ բան աս, ինչ արաղ ա, ինչ արաղ չի։ Ով կա գյուղա մեջ է, միսա իրանց գործով, իրանց բանով, մի վաղ կլուբ կար, ակումբ կար, բան կար, հիմա ոչ մի բան չկա։ Կլուբը դե քանդվել ա, մնացել ա քանդած, էս 30 տարի, ի դա վրա ես աշխատել եմ, կլուբի վրան աշխատել եմ։ Մի 2-3 տարի աշխատա, երկիր քանդվավ, էդ էլ հետը քանդվավ գնաց։ Կլուբ չունենք։ Եվ Հա, պնդում էի կլուբը, նարդի էր, բաններ, ես իմ ինչա հաղմին, մի, ոչ մի բան։ Ամեն մարդ իրա տունը։ Գյուղը մարդա մեռը, խաբար չեն կլնում։ Պիտի բաներ, որ գյուղից երը մարդ մեռավ, ինչ բան աս։ Մի երկու հատ գիշ կա գյուղի մեջ, մեկ-մեկ անում ասում ես, մարդը մեռել ա, նոր իմանում ենք։ Մեծ բան չվերցրեցի։ Դե մեկը սենց ասում, մեկը իրար հակասում են, բան են անում, ինչ ասում եմ, որին հավատաս, որին չհավատաս։ Հեն ինտանա փնորեմ, են մեկը նրան ա փնորեմ։ Ընդդիմությունը նրան ա փնորեմ, են էլ նրան, մի ինչ իմանաս, ով ա ճիշտ։ Էն ասում ա, դու ես խաբում, էն ասում ա, դու ես խաբում։ Փաշինյանը նստավ, ասավ, ամեն ինչ կանեմ, սրանց հերը կանձեմ, մի նրանք ասում, ես Փաշինյանը հերը կանձեմ։ Դե արի բան խոսատաց։ Ինչ իմանաս, ինչ ա։ Դու կես ասում ա Փաշինյանը լավ մարդ, կես ասում ա ընդդիմությունը լավ մարդ։ Մի Էն մյուս բախչի գլխից արդեն բանա, սահմանն ա։ Ես դիմացը հենց մեր Հայաստանի գյուղն, Ալիջան գյուղ ա կոչվում։ 60 թվին էս բանը շինեցին Դուրբազա։ Դե հենց Արազի ափին ա, հենց Կարմուճի մոտ է։ 60 թվից մինչև հիմի էդի փակվավ։ Ու էդի մնաց մինչև անցած տարի թազե սարքեցին։ Դիմացի նորից սարքեն, հիմա չենք իմանում կբացեն, թե չեն բացի։ Էդ առևտուրը ուր կեթա, որտեղ կհասնի, որտեղ բան կանեն, ինչ իմանաս, որտեղ կեթ, որտեղ կհասնի։ Կարող է այդ ոչ մեկն էլ չիմանա ուր են տանում։ Հիմա սա հարստություն մնաց առևտրի մեջ է, էլի։ Մարդիկ միլիոններ են սարքում, ես իմ ինչ ամ, էդի ինչից է։ Կամ գողանում են, կամ առևտուր են անում։ Ղեկավարությունը գողանում է, մեր նմանները հողի մեջ չարչարվում են։ Մենք արդար քրդինքով եմ ուտում, մարդիկ ա մեր քրդինքի կեսն է ինքն ա ուտում։ Չեն ես նկարեմ։ Սենց իծած ասես Աղվանը ով ա, սա չես կասեն ով ա։ Ասենց երեխին սիրում է, մինչև ամենամեծ մարդուն։ Ասենք մեծ չկա, 5 հոգի ենք մնացել գյուղի մեջ մեծը, մինչև իմ տարիքն էլի։ Մեզ երեխեք շատ ա պետք, որ բանակ լավ ունենանք։ Առաջ տունը 5, 6 հատ, 10 հատ մոլեն ա, թուրքի մոլեն ա։ Ժամն ա, մեկ անցքանից արդեն։ Ահա, այս ժամին օրհնում են։ Մենք հազարից մեկ որ ասում Աստված ջան, ես իմ ինչ վանք են ետեմ, բան եմ, իրանք պարտադիր գիշերը Երեկոյի ժամը 6-ին անում է, օրը 3 անգամ, առավոտը շուտ, 5:30-ա, 6-ի մոտ էլ էս սենը կա։ Իրանց աղոթքն անում են։